Բարձր սարքերակի եթերը որվա թեման հաղորդաշարն է, ես այսօր կզրուցեմ Քրիստոնեա ժողովրդավարական կուսակցության նախագահ Լևոն Շիրինյանի հետ։ Բարձր պարոն Շիրինյան։ Պարոն Շիրինյան մի քանի օր առաջ ազգային ժողովում լսում էր, որը հրավիրել էր ընդդիմությունը Լաչինի միջանցքի արգելափակման թեմայով, բայց հիմնական մեղադրանքները եւ ուղղությունները երկրների ուղղացային իշխանությունների դեմ ընդհանրապես ոսկե մեկնաբան էի այդ լսումները եւ այդ դրա ընթացքում հնչած մտքերը։ Ուրեմն գիտեք ինչ կա։ Եվ թիրախները եւ մեկ թիրախավորումները սխալ են ներկայացվում հարցի մեջ։ Նպատակները խեղաթյուրվում են։ Այն ժամանակ դժվար է հասկանալ, թե ինչ է կատարվում, ինչ չի կատարվում։ Ես երևի արդեն 2.5-3 տարի է, ես ասում եմ, որ տվյալ մարդիկ ընդդիմություն չեն, դրանք ռևանշիստներ են։ 5-րդ շարասյունը ռուսական շահերի սպասարկողներ են, իհարկե ունեն իրենք իրենց շահեր, որտեղ հիմա էլ սկսել եմ երկ, էլ նախկինների մասին չխոսենք, տողով չխոսենք, նախկիններն են։ Նախկինները ունեն մի խնդիր, Հայաստանում իշխանությունը տապալեն, բոլոր միջոցներով, բոլոր միջոցները հնարքներն օգտագործեցին, որև արդյունք չեղավ, նույնիսկ վաղաժամկետ ընտրություններ նշանակվեցին, ժողովրդը իր հավատամքն արտահայտեց ընտրություններում, իհարկե ժողովրդը շատ պատման արեց, որ 30% հավաքական սրանք ծայն տվեց, և հիմա ես 30-ով եմ տալիս, Շիրինյան, Բաբաջանյան դաշինքի մասնավորապես 2-6% ծայն տվեց, ժողովրդի մասին է խոսքը, ես օր չկար գրեթե չասեի ամեն հանդիպմանը, որ եթե դուք մեզ դաշինքին ձայն չեք տալու, ԿՊ-ն չի ունենալու այն ուժը և չի առաջանալու քաղաքական այն մեխանիզմը, որ իր խոստումները ցանկություններ կիրականացնի։ Այդպես էլ դուրս և նաև զարմանում է, որ ԿԳԲ-ի ուժերին ես կան հավատարմություն որտեղից։ Դա ռուսական ԿԳԲ-ն է տակը, չէ՞, թե այդպես չի։ Ուկրաինան տեսեք, մինչև չմաքրեց, չկարողացավ պատերազմ մղել։ Հիմա սրանց ինչ խնդիր ունեն ընդհանրապես։ Հիմա ինչ խնդիր ունեն սրանք։ Սրանք իշխանության բան են, այդ փոփոխության հարցում են, որտեղ ով քնից արթնանում է, ասենք խոսում է, որտեղ Զանզիբարից, հանգարց Ֆիլիպիններից, կարող է խոսի խորովածից խոսի, չորրորդ իշխանափոխություն։ Ու վերջ շարունակում է այս, ուրեմն այս իրենց մտածումը ցուցադրվում է, դրա համար նաև ռևանշիստներն ինչու, որտեղ ուզում են նախկին օրենտացիան, ռուսահպատակություն և նախկին կարգը վերականգնեն, որը ճիշտն է, բացառված է։ Դրա համար այս վիճակն է առաջանում։ Հիմա այստեղ կա ռևանշիզմի կորզնեության ռուսական սխեմա կա, դա կար նաև սովետական շրջանում, այդպես էլ լինելու է։ Ինչ են անում։ Ռուսաստանը բարեկամ երկրներին չի թողում զարգանալու, դա բացառված է։ Հնդկաստանի հետ այդպես եղել, Հարավսլավիայի հետ այդպես եղել եւ այլն, եւ մենք բացառություն չենք, հատկապես ինքը լավագույնը շահագործել է, շահագործում է հայ ժողովրդի իռացիոնալ, անբացատրելի, անհասկանալի նվիրում է Ռուսաստան եւ ռուսներին, որոնց հետ ինքը ոչ մի առնչություն չունի, հանգամանքներ վերումով դասավորվել է գործ, ինչ ռուսների հետ հայությունը ի՞նչ կապ ունի, նույնչափ ինքը կապ ունեն է ֆրանսիացի ավելի շատ մշակութային, ավելի շատ պարսիկների հետ կապ ունի, ռուսների հետ հայությունն ի՞նչ կապ ունի, բայց այս տարիներին ցեղասպանություն եւ այն ինչ-որ բան առաջացել եւ սրանք սպասարկում են ռուսական շահ։ Ինչ անում Ռուսաստանը։ Ռուսաստանը բարեկամ երկրներն ապակայունացնում է, կռիվներ է սարքում, որից հետո ինքը գալիս է, որ այդ կռիվը վերացնի, կոնֆլիկտաբանության տեսանկյունով ասեմ, կոնֆլիկտ է առաջացնում, հրդեհ է գցում, որ որոշ ժամանակ հետո կային կհրդեհ հանգցնի։ Ինչու՞, Ռուսաստանին պետք է տևական և կայուն ապակայունություն, և Հայաստանում նա կարողացավ սրանց միջոցով, մինչև գարնան էս մեր անցած գարուն, ապակայունությունը դարձնել կայուն, չէ՞, կայուն ապակայունություն էր, այն մյուսն է ցեխի մեջ են նում, այն մեկն է ճաղերից կախվում և ամեն պատրվակ առիթ, ուրեմն սա ասում է, որ սրանք 5-րդ շարասյուն են, իսկ իրենց խնդիրը Մոսկվայի առջև խնդիրը դրած Հայաստանում պետականությունը տապալել։ Առիթեր, այսպես ասեմ, Լավրովը փրշտած, սրանք զրնգացի ներսում, մի օր անցավ թե չէ հարցազրույցից, բայց այստեղ մի բան չհասկացան, որ Լավրովը ըստ էության իմ ասածն արեց,
Ես միշտ հայության համար ասել եմ, ռուսները հայության պարագայում միշտ վերջում ոչնչացնում են իրենց ավատարիմ ծառայազներին, հայերին։ Այդպես եղավ Խանջյանի հետ, սպանել տվին, Բերիայի վրա գցեցին։ Միկոյանից բացի, որը աշխարում սողալու բարձրագույն արվեստ սահմանեց քաղաքականության մեջ, լինելով նաև տաղանդավոր քաղաքական գործիչ, հայությունից ոչ մեկը չի մնացել, բոլշևիկները ոչնչացրեցին, իրենց ծառայազներին իրենք խժռում են, ինչու, որտեղ պիտի մնամ դարերով մեզ բարեկամ։ Սրանց նաև ծախեց, բացահայտեց խոհանոցը, բացահայտեց չէ, ստացվում է, որ պատերազմ, Արցախի խնդիր, և այդ բոլորը նախապատրաստված է եղել Լևոն Տեր-Պետրոսյանի կառավարման տարիներից և հետո վաճառեց իրենց, ինքը ոնց ասես, շպրտեց արևի տակ սրանց, հիմա փոխանակ, իրենք ունենան քաջությունը, նրան ուրեմն դիմակայելու ստացվեց, որ իշխանություն Հայաստանում մեղավոր է, որովհետև իրենք թույլ են, իրենք հազար մի կապեր ունեն և Ռուսաստանը կապեր կցուցադրի, վախենում են երևի ցուցակները տպի։ Բայց առանց այդ էլ բոլոր հասկանալ է, դրա համար պետք չի զարմանալ, ինչ արեցին, ինչ արեցին, ես առաջարկում եմ ԿՊ-ին, իրենք ունեն վարչապետը, ԿՊ-ն չէ, վարչապետ ունի այդուհանդերձ լայնաջակություն հասարակության շրջանում, վարչապետի հետ լավագույնս համագործակցում է արտախորհրդարանական ուժերի այդ համախումբը, լավագույնս, տարբեր տեսակետներ և այն ունենալով և չլինելով հանրապետականի հասկացած իրենց մարդ, իրամարդը չլնելով, լինելով քաղաքամիավորներ, ինքը վայելում է և երկրներ գնում է անկախության ամրապնդման ճանապարհով, իրենք ավել լավ կանեն մտածեն ինչպես ռեֆորմներն արակացնեն և ռեֆորմներ լինեն իրական ռեֆորմներ, որոնն է Հայաստանի ուրեմն լուսավոր ապագայի ճանապարհը, ես կասեմ ինչի եմ ասում այդ հարցը, ըմես որ շատ մտահոգվել պետք է, իրենք անում են այն, ինչ որ արել են, ասեմ այդպեսի մի բան նաև, ԽՍՀՄ Ռուսաստանը երկրորդ անգամ այս հարցում տապալվում է, առաջին անգամ տապալվել է Ջիվաղը, Ստալինը, Հարավսլավիայի հարցում և Պրոզդիտոյի հարցում, Պրոզդիտոն ժամանակին Հարավսլավիայում, դա Հարավսլավիայի կոմունիստական ղեկավարն էր, վարում էր անկախ քաղաքականություն Ռուսաստանից և արժանապատիվ քաղաքականություն, անկախներ սիստեմի մեջ էին, բայց ինքը արժանապատիվ, այնպես ինչպես մենք ենք վարել։ Եվ ինչ է, ուրեմն Ստալինն ամեն ինչ արեց, որպես նրան կցի, էլ ինչքան չեկիստ ուներ, Հարավստանյան ներսում, ինչքան կագեբեշնիկներ ուներ, ինչքան սիրուհիներ կան, կներիք, ինչքան պոռնիկներ կային Հարավստանյայում, ինչ ասես արեց, վարկերից էր զրկում, տնտեսական աջակցությունից, բայց հարավստավական ժողովուրդը Բրոզդիտոյին պահում էր։ Հետո երբ որ սատկեց Ստալինը, 20-րդ Սովետական Կոմկուսի 20-րդ համագումարում Ստալինի հավատարին աջեցրած կադր Խրուշչևը, որ թքել էր արդեն Ստալինի վրա, սրանք հաստատ ունեն ռուսական, ամեն ցար թքում է իր նախորդի վրա, հերն էր լինի թքում է, որպես սիպահեն կայսրություն իրենց բաներով։ Նա համագումարը ինչ ասեց, ասում է Ստալինն ասում էր, որ մատս շարժեմ, Բրոզդիտոն կննի, Հարավստավայի ղեկավարը, ասում է մատներ շարժեց, ծուցամատներ շարժեց, ուրիշ ինչ էր շարժեց, Բրոմ մնաց, ինքը սատկեց, հիմա մեր պարագայում նույնն է, ինչ անում են Նիկոլը չիննում, վարչապետը չիննում, ինչի համար, որովհետև այստեղ Նիկոլի հարցը չի, հայ ժողովուրդը գիտակցել է, և նրանք, ովքեր որ հեղափոխությունից հետո համառորեն անկախության նավը պահում են, որ մենք պետականության կորստի պարագայում այլևս պետություն չենք ունենալու և այլն, այս այս երկրորդ դեպքն է, սա էլ է տապալված, դեսեք ամենաստոր գործը Հայաստանը ճզմելու, Հայաստանում ապակայություն պահելու և կոնֆլիկտը սերելու հանձնարարությունը կռեմլ է տվել է ծակումով այի, Լավրովն է ցնցողը, այսպես օգտագործում փալասենսակում շպրտում են, ինչպես որ Բաղրամյան, Բաբաջանյան, չէ, ծառայեցին ամբողջ հոգով սովետական Ռուսաստանին, վերջում ադրբեջանցիները հիշում եք երևի, կամ կադրեր տեսած կլնեք, Չարտախրում պղծեցին սովետական բանակի ներկայությամբ, սովետական միության մարշալների հուշահամալիրը պղծեցին,
սովետական բանակի ներկայությամբ։ Եվ իրենք խրախուսում են, ռուսները խրախուսում են Արագը, եւ դուք նայեք, հանկարծ Եվրոպա միտեղ, կորած միտեղ մի կարմիր բանակային իբրտե։ Հուշարձան մեկը ձեռ է տալիս Չեխիայում, Ֆինլանդիայում եւ այլն, մի ամբողջ վայնասուն են դնում։ Եղա, սա հայերի համար եմ ասում, այսպես պղծելու են։ Այ հայի են հանձնարարել Հայաստանում պետականության գործը փչացնել։ Ինչ կան ինքը ուզում է ասի, հայ չէ։ Դրանը մեկ հարց ունենք, ով է հայը։ Լսումների ժամանակ նաև հայտարարություն հնչեց մասնավորապես Շիրակի թեմի առաջնորդի կողմից, որ ճանապարհը Լաչինի փակել են հայ զինվորները, իրեն չեն թողնում հայ զինվորները։ Մեկ այլ քաղաքական գործիչ էլ հայտարարեց, որ մահապարտներ պետք է հավաքվի այս իշխանության դեմ պայքարել, այն որքանով են տեղի, որքան են արդյունավետ, որքան են ճիշտ նմանակ։ Սրանք Ռուսաստանի գործիքակազմն են, այդ հոգևորականներ պետք է պարզեն։ Հայտնի է, որ ցարի ժամանակից հետո առավել ևս Ռուսաստանը, Հայաստանը կառավարել են այս հոգևորականների միջոցով, այդ Վազգենի, առաջինի, ասենք Օրմանյանի, Պարագան մի վերցրեք մենակ։ Ուրեմն սա նստել է, հետո սրանք գողապետության հետ են եղել, չէ՞, դրզած բաներից են։ Նրանց հոգևոր, իրենք նախ իրավունք չունեն քաղաքականության մեջ, հոգևորական իրավունք չունեն։ Բացարձակապես չունի, ընդ որում դա ասեմ, դա դրդատ երրորդ թագավորը, երբ որ լուսավորչին կարկեց, հա, ուրեմն կաթողիկոս, կաթողիկոսապետ, այդպես ասեմ, եպիսկոսապետ, առաջի հենց նշանակումով ասեց, որ չի կարող հոգևորականը պետության դեմ լինի և քաղաքականությամբ զբաղվի։ Սրանք սրբապատճություն են անում, ուրեմն ըստեղության Գրիգոր լուսավորչի և դրդատ թագավորի երրորդի դաշինքին հանուն Հայաստանի պետականության։ Սրբապատճություն է։ Երկրորդը մնացածը դեպի ասեն են ինչ որ ասում են, ինչի ինչն է զարմանալու։ Խնդրին ինչի մեջ է, այդ ինչ են կպել մահապարտ։ Հետո որ ասել է, թող ինքը մահապարտ դառնա, գնա, ում է կոչանում, է մեկներ ինչ ասում, իսկապես ես իրենք գնացեք, ձեզով է խանգարում, գնացեք գլուխները տվեք ռուսներին, տեսնենք ինչ եք անում։ Ուրեմն միջանցքը փակել է, ասել են կրկնում եմ էլի ձեզ մոտ, Ռուսաստանը պատրվակ օգտագործող ադրբեջանական այդ ներկած ինչ որ բաներ, էլի կանայք, ինչեր, էկոլոգներ, հա, էկոցիտ եւ այլն։ Եվ ուրեմն օգտագործելով դրա ցամատը, բայց փակողը պատասխանատուն բացառապես մի երկիր է, Ռուսաստանը իր խաղապակ կոչվածով կոնտինգենտով, որը պիտի 5, ոչ միայն այդ ճանապարհը ապով, այլ 5 կիլոմետրանոց ադված է, բայց Ռուսաստանը որպես ավանդական, արևելյան, մոնղոլ թաթարական պետության մշակույթի կրող խոսքի տերը չի, սրանց համար օրենք ոչինչ չունի, որտեղ իրենք այդ չայտպես են հասկան։ Հիմա ի՞նչն է հարցը, ի՞նչ են կապել, որ մենք պիտի այս հարցը լուծենք, այսօր Հայաստանը պիտի միջամտի։ Հայաստանը միջամտում է, ենթադրենք, Ռուսաստանը այն ժամանակ, մոռանալով ինքը շատ խաղացել կոնտինգենտ ունի, Հայաստանի դեմ ռազմական գործողություններ կամ սկսում է Ադրբեջանը պատժելու համար, և կամ էլ ինքը, և այդ ժամանակ Հայաստանում տապալվում է օրինական ազգային անկախ պետականությունը, իշխանությունը, Նիկոլը, վարչապետը, որից հետո Հայաստանը օկուպացվում է, և հաջորդ օրը, ուրեմն նույն օրը հայ երիտասարդությունը գնում է Դոնբասում, որպես կարմիր բանակային ծառայելու, իսկ այստեղ մենք ընդմիշտ կորցնում ենք քաղաքական միավորի բան, այսինքն սրանց նպատակը ներքաշելն ավանդյուր այն մեջ Հայաստանի պետականությունը վերացնելու համար, որտեղ Ռուսաստանը ունի խնդիր վերացնել Հայաստանում պետականությունը, որ չի հաջողելու, և այսպես կոչված Զանգեզուրից ինքը միջանց կստանա։ Բայց այստեղ տեսնում եք 3-4 պատերազմից հետո էլ Հայաստանում իշխանության և ժողովրդի կողմից 3 մատի կոմբինացիա է ստանում։ Իսկ թե հիմա ոնց է Ուկրաինայից դուրս գալու, այս մարտահրավերը, որ մտել է, ընդդեղ էլ հերկում, դուք կտեսնեք, այսօր պարզ է, որ իշխանությունը, ես կարող եմ ասել նաև այն չափով, ինչքան չափով, ինչ որ բանի տիրապետում եմ, չեմ ուզում խոհանոցային բաներ ասեմ, Հայաստանի իշխանությունը չի մտնելու կոնֆլիկտի մեջ այդ միջանցքի պարագայը, որովհետև 6-րդ կետով սահմանված է, որ ուրեմն այդ համաձայնության միջանցքի պատասխանատուն, միջանցքի ամեն ինչը Ռուսաստանն է, և վերջ, Հայաստանն այստեղ ոչ մի իրավասություն չունի և չի մտնելու։ Արևմուտքի գործողությունները ոնց է գնահատում, բավական հայտարարություններ շատ եղան, քայլեր շատ եղան, բայց
արդյունք առայժմ չկա, այնուհետև արդյունք բավարար գործիքակա արդյունք կա, որովհետև հիմա եթե պատերազմ չի, հենց արդյունք է դա, արևմուտքի ճշմարիտ է դա։ Բայց ճգնաժամը շարունակում է։ Հիմա երկրորդ ճգնաժամը շարունակվում է, որովհետև ճգնաժամը Ռուսաստանն է ստեղծել։ Բայց այդ էլ է լուծվելու մի օր։ Հիմա խնդիրն այդ չի, որ այդ կլուծվի, այն ուրիշ հարց կառաջանա, եթե մենք են ասացի լուսավոր կետին չգնանք։ Հիմա ի՞նչն է արևմուտքն ինչ անում, ի՞նչ եք ուզում արևմուտքից, արևմուտքը մեր դաշնակիցը չէ, չէ՞, հապկի անդամ եք թե չէ։ Մեր ժողովրդի մի հստար հատված հոգեկան հիվանդությամբ տարապում առրուսը, այդպես է թե չէ։ Ես ձեզ ուրիշ բան ասեմ, Լոսում ապրում են կոնկրետ, Լոսում, վայելում են ամերիկյան օրենքների բոլոր հավասարություններն, իրավունքները, դոլարով թոշակ են ստանում, հաճում են Ռուսաստանի օկտին ընտեղից, դուք պատկերացնում եք, խոսում են ռուսական ռուբլու երկով, բայց պարկում են մեկնագիտակ հետ ուրեմն դոլարի վրա, Լոսում, Ամերիկայում, լինելով նաև նրանց քաղաքացի։ Եթե ինչ եք ուզում, Ֆրանսիայի մասին նույնը կարող եմ ասել, եւ այս հոգեկան հիվանդությունից պետք է այդ մի հատվածը դուրս գա։ Գկա չէ, գկա չի կա, մենք տնում ենք մեր անկախության ամբարձրանալ ճանապարհով։ Իսկ սեպտեմբերին մենք, եթե չներ Բլինքենը, աստված չանի, թուրքը մտել էր, ուրեմն Ջերմուկ, ոնց չի օգնում։ Եթե չլիներ, ես կարող եմ պատասխանատու ձևով ասեմ, Զանգեզուրի բարակայով, որ ես այդ օրերին իմ ռուսական ընկերներով երևի եղել եմ անընդհատ Զանգեզուրում, տարբեր բաներով։ Եթե չլիներ Թրեյսին, Դիգին Թրեյսին, ամերիկա դեսպանը, եւ այդ Զանգեզուր, այդ բաներով մի Զանգեզուրը, ռուսները թուրքերի միջոցով վերամտել էին, վերցրել էին նաեւ Զանգեզուրը։ Հասկանում եք, այսինքն ոնց արդյունք չկա, բայց այն, որ ուզում ենք, չի կարող լինել այսօր, որտեղ մենք իրենց հակադաշնակիցն ենք։ Ձևականորեն ՆԱՏՕ-ի թշնամի բլոկի անդամ եք, թե չէ։ Հիմա այն շորանում են, ինչ է, իսկ ընդհանրապես այդպես, իսկ երկրորդ, ես կարծում եմ, որ նաև արտախորհրդանական ուժերի այն կուսակցությունները, որոնք ունեն երկիրը անկախացնելու տեսլական եւ Ռուսաստանից հեռանալու ակտիվ հավերժ լինելով պարտնյոր, վերածվելու պարտնյորի, այդ կուսակցությունների ճշմարիտ տակ նաև կառավարություն ժամանակին կգնա այնտեղ, որ պետք է գնա։ Մենք անկախության ամբարձրան ճանապարհով ենք գնում, եւ մենք այդտեղ դաշնակիցներ ունենք։ Արդեն ավ Ֆրանսիան է, Միացյալ Նահանգներն են, Հնդկաստանը, որ չի, Եվրոպայում չի, եւ այլն, եւ այս ոնց արդյունք չկա։ Չեն իրենք Զանգեզուրը չկար։ Ավելի նեք ուզում չի լինել, որովհետեւ 300 տարի կպել են այդ ճիվանից, ոչ չեն գալիս ռուսից։ Հիմա մի բան ասեմ, քննարկում է դնում, թե ռուսները Հայաստանում որ գնան, հայերը պետք է ռուսերեն խոսեն, թե չէ։ Ոչ, ցանկացած ռուս, պարսիկով էլ լինի, իրենք գալիս են Հայաստան եւ իրենք պարտավոր են հայերենով խոսելու, թող թարգմանի չվարցեն, թող ձեռով ոտով խոսեն, ինչպես հայերը Ռուսաստանում ձեռով ոտով խոսում են, գնում են այնտեղ, թույլ են տալիս։ Այնտեղ կարող եմ ասել, փողոցում եթե հայերենը խոսում, Եվրոպայում ասում չի, Ռուսաստանը դիտողություն են անում, որ մեր երկիրը եկել հայերեն է խոսում։ Իրենք, ովքեր գալիս են Հայաստանի օրենսդրությանը, ուրեմն պետք է հետևեն, իսկ մեր օրենսդրությունը, գիտեք, որ հայոց լեզուն պետական լեզու է դիտում, ընդվորում ոչ արևելային, ոչ արևմտյան, հայոց լեզուն է, մեզ որտով ջանք տապեն, սովորեն մեր ավանդույթները, մեր սովորույթները, մեր լեզուն, մեր մշակույթը, մենք շատ տոլերանտ ժողովուրդ ենք, բայց դա չօգտագործել իրենց մեծապետական, հա, շովինիզմը, իրենց լեզուն եւ այլ պարտադրել ստեղը, այսպես կուշտ ենք տարերով։ Ռազմական էսկալացիայի վտանգը արդյոք մեծանում է, հաշվառնելով, որ ճգնաժամը չի լուծվում եւ խորանում է արտելափակման ճանապարհին։ Կարծում եմ, որ ոչ, առաջին ոչ։ Դե դա հիմա ընդհանրապես ասել հնարավոր չի, այս եղած տեղեկատվության, եղած վիճակում դա չի լինելու։ Չի լինելու, էսկալացիա ռազմական չի լինելու։ Հիմա ուղղակի մի խնդիր կա, որ իշխանությանել եմ ուզում զգուշացնեմ այս բանի միջոցով։ Ես կարծում եմ, իրենք էլ կիմանան, իմ ասելու կարիքը չունեմ, բայց ես ասեմ, այն 100 դիտորդները, որ պիտի կան սահմանին տեղակայվեն, նրանք տեղակայվելու են ըստ քարտեզի, ոչ թե Պուտինի կամքի։ Այս ժամանակը սա այնպես պիտի արևմուտքի հետ միասին անել, որպեսզի ես մեր ոխերին բարեկամը, որ իրական ոխերին թշնամի է Ռուսաստանը, Ադրբեջանի եւ իր ծառայությունների միջոցով այստեղ բաներ էքսեսներ չառաջացնեն տեղակայման շրջանում, եւ դա ամբրապտի ներածնա առնվազն 29
ուտի այն ինչ որ եւ այլն իրանը հետո կտեսնենք բայց մինչեւ այդ սիրելի բարեկամ ասեմ հետեւյալը նա նորից կրկնեմ երբ Հայաստան ու հայությունը հաջողություն կունենա երբ մենք կվերածվենք հզորության միավորի վաշխառուական հա առևտրական կապիտալով առևտուր եւ տուրիզմով չի կարող լինել քաղաքական ռազմական միավոր հնարավոր չէ Ինչ կան մեր այդ պաշարը կմեծանա հզորության միավորը տնտեսություն մշակույթ ուրեմն քաղաքական եւ այլն այս կոմպոնենտներով բաղադրիչներով բանաձևեր կան եթե գուզեն ես կտամ ով ուզում է դա բանաձևը տամ տուղաշվեր այդ բարագայում մենք մեր տեղը կբաշխանա որպես բալանսի պետություն եւ այդ ժամանակ մենք հաշվի կառնենք բայց դա հաշվի մեր դերը կբաշխանա սա բխում է նրանից եւ Երկրի տնտեսության հիմքերը կստեղծեն հայկական ֆիզիկայի, հայկական համահայկական ինժեներական մտքի եւ հայկական կապիտալի վրա։ Եթե չէ, մեզ այսպես լակոտի նման կներեք, խաղացնելու են ամեն մեկը։ Հասկանում եք, ուրեմն սա պետք է լինի, անպայման սա պիտի արվի։ Դրա համար կառավարությունը շատ շտապ Հայաստանը պիտի այս եղած վիճակում են օպերատիվ կառավարման հետ միասին վերածի մեծ շինհրապարակի մեքենաշինական արդյունաբերական Հայաստան եւ ես կարող եմ պատասխանատու ձևով ասել մենք բոլոր ռեսուրսներն ունենք եւ ես մեր գործարարներին ովքեր որ հայտնանվել են այդ բոլորը չի որ ունեն առաջարկում եմ կապիտալի հոսքը տեղափոխել դեպի արդյունաբերություն մեր արդյունաբերություն մեր մեքենաշինություն մեր ֆիզիկա մեր ինժեներական գործ Եվ մեր քաղաքական պարամետրեր, որ մենք մշակում ենք Փիլիսոփայության ինստիտուտում։ Եվ մենք ունենանք այնպիսի երկիր, որ ուսենան հետը բարեկամանալ, հարաբերվել։ Իսկ ռուսական ազդեցությունը դի ինչ կան հնարավոր իջեցվի, իջեցվի, իջեցվի։ Դա թշնամի պետություն է։ Պարոն Շինյան, խոսենք այսօրվա տեղի ունեցած ողբերգությունից Թուրքիայում այդ տեղի ունեցած երկրաշարժի մասին մոտ 1000-ի չափ զոհեր եղան, ավերածություններ զգալի։ Հայաստանի իշխանությունները պաշտոնապես ցավակցեցին եւ Հայաստանի կողմից օգնություն առաջարկեցին։ Այսօր բազմաթիվ քննադատություններ են հնչում, որ իշխանությունները չպետք է առաջարկեն որևէ օգնություն, ընդհանուր նույնիսկ չպետք է ցավակցեն։ Այդ դուք ճիշտ եք գտնում։ Եթե պրովոկացիաներ չեն, դա պրովոկատորներ չեն։ Ուրեմն ԿԳԲ-ի պրովոկատորները Հայաստան անդադ Թուրքիայի դեմ են ուղղում, որովհետեւ անդադ մնանք Ռուսաստանի գրկի մեջ։ Եթե սրանք չեն, դա հաստատ դրա մեջ մի մաս կլինի, բայց մնացած այդ խոսակցությունները ես չեմ ուզում մեկնաբանել չի իմաստով։ Հայ ժողովրդը Թուրք ժողովրդից է եւ պետությունից այնպիսի հարվածներ է ստացել, որ կարող են մարդիկ զգացմունքներով արտահայտել շատ բաներ։ Բայց դա չի կարևոր այս պահին, կարևորն այն է, որ Հայաստանի պետությունը որպես ՄԱԿ-ի անդամ երկիր եւ քաղաքագիր քրիստոնյա երկիր ցավակցել է։ Կարևորը սա է, մնացած կարևոր չի։ Բայց որ պրովոկատորներ տանում են այդ սուս մնա հանկարծ թուրքը գա, հանկարծ ռուսի կազակի ուրեմն ձիուտագիս դուրս չգաս։ Սա տարածված է հայկական իրականության մեջ, որը հիմա չի աշխատում։ Դա կարող է լինել։ Բաստը դա ինչ ասես, հիմա ցեղասպանվածի ժառանգին, որը հազարը մի սոսկալի բաներ գիտի, ես ասեմ մի զգացմունք, ասել են։ Կարևորը պետության բան, այստեղ իշխանությունը ցավակցել է եւ ցավակցելու է, որովհետեւ մենք պետք է ուրեմն նիշ, գիտեք, հին Հայաստանը նիշ է սահմանել համաշխարհային քաղաքագրչան։ Ես ես ասեմ, առիթ տվեցեք ասել։ Շլիման գա հին հնակետ է։ Աշխարհում հայտնի հնակետ է, երբ գիտեք։ Նա ասում է, որ արևմուտքը սխալ արեց, երբ որպես մոդել արևմուտքի համար վերցրեց հունական քաղաքագրչունը, բայց ոչ հայկական քաղաքագրչունը։ Ֆրանսիացի ազ, թե գերմանացի, ասում է սխալվեց, երբ որ հունականը վերցրեց արևմուտքի քաղաքագրչան հիմք, հայկական մոդելը պիտի վերցնել։ Հիմա եթե մենք այդ մոդելի դերնենք, մենք կարող ենք պետականորեն ցավակցել, եւ վերջ։ Շնորհակալություն։ Ես հիշեցնեմ, որ սա օրվա թեման էր, իմ հյուրը քրիստոնեա ժողովրդավարական կուսակցության հիմնադիր նախագահ Լևոն Շիրինյանն էր։ Կհանդիպենք առայժմ։